Պարոն Հովանես, մենք հարց, ուրեմն մենք անընդհատ մեղադրում ենք Հայաստանի իշխանություններին, մեղադրում ենք Ադրբեջանին, ինչպես եք դու գնահատում Ռուսաստանի քայլերը և ինչ պետք է փոխվի Ռուսաստանի հետ մեր հարաբերություններում, որպեսզի առավել հայանպաստ գործողություններ արվեն։ Նախ փոփոխությունը մեր ներսից պետք է լինի, առաջի հերթին, աներկա, առանց մեր ներսին էական փոփոխության, ֆունդամենտալ փոփոխության, մնացածը երկրորդական է և ոչ մի դեղ չդանող։ Դրանից հետո համահավասար քննադատություն Ռուսաստանին և մնացած գործընկերներին, որովհետև այո, Ռուսաստանը շատ ավելի պիտի իրեն պահի որպես գլխավոր դաշնակից, չնայած ինքը նաև այդտեղ խաղաղապահ է, բայց թե Ռուսաստանը, թե Մինսկի խմբի այլ գործընկերները, թե միջազգային համայնությունը արևմուտք հասկանանք, իրենք պիտի արժեքային խաղարարար լինեն և ոչ միայն խոսքի խաղաղապահ։ Դրա համար ես իմ քննադատական խոսքը, սլակը կգնահատեմ Ռուսաստանին, թե արևմուտքին, այդ գործընկերները, որ գլխանց գանխորոշելով Լեռնային Ղարաբաղի խաղաղ բանակցային գործընթացը հայտարարում են, թե Արցախը պատկանում է Ադրբեջանին, ինչ մագարտակով է դա լինի, նախագահ, արտգործնախարար, պետքարտուղար, թե ինչ, դա անընդունելի է և կարծում եմ, թե Ռուսաստանը որպես դաշնակից պետք է լինի դաշնակից և արևմուտքի գործընկերները պետք է դուրս գան գեղեցիկ հայտարարություններից և արժեքային գործնական զորակցություն բերեն Հայաստանին ըստ սկզբունքների առաջին ազգային ինքնորոշման սկզբունքը։ Պարոն Հովանեսյան, ինչ եք կարծում Նիկոլ Փաշինյանի օր առաջ հեռացումը, ինչի վերաբերյալ ինչը պահանջում է այսօր ընդդիմությունը խորհրդանական հարցին լուծում կտա, եթե օրինակ վաղը շենքը ազատի Նիկոլ Փաշինյանը, այստեղ ինչ որ դրական իրավիճակ կփոխվի։ Նախ դա միայն խորհրդանական ընդդիմության պահանջը չէ, ես կարծում եմ, թե դա համազգային կամ համապետական հրամայական է, անկախ նրանից, թե ով է դա բարձրաձայնում, դա ես որպես քաղաքացի և նախկին գործընկեր ուղղակի ազգային հրամայական եմ բարձրաձայնում կամ ասում, դա ուղղակի առարգայական խնդիր է և դա ուրախությամբ չէ, որ ասում եմ, ես որ փորձում եմ քիչ բան անձնավորել կյանքում, դա անհրաժեշտությունը։ Դա կփոխի այն, որ պետք է փոխվեր նվազագույնը նոյեմբեր 9-ին չարապաստիկ, այն ժամանակից պիտի փոխվեր, դա այն ժամանակ թե ստրուկտուրալ, կառուցվածքային, հայեցակարգային, ժամանակային շատ բան կփոխեր, թեկուզ արդյունքների տեսակետից կարող էր փոքր արդյունքների դարբերություն դալ։ Իսկ երկու տարի անց էլի փոքր արդյունքների դարբերություն կարող է դալ և դրա համար մարդիկ կան քաղաքացիներ, որ ասում են մեթոդաբանական օրինակ առաջարկում են, դուք կարող եք այլ առաջարկներ դալ, բայց եթե մենք կայունացնող փոքր քայլեր տանք, մենք այս ահավոր անդունդային ինքնահոսից դուրս կարող ենք բերել մեր երկիրը և չհաշտվել այդ իրականության հետ, որ մենք անդունդի եզրին ենք գտնվում բոլորս միասին և մենք որպես անօգնական վգաներ կանգնազենք, ամեն մեկս իր մասնագիտության դեր և նայում ենք որպես վգա և ագամա մասնագից տեսնելու համար, թե այդ անդունդը երբ պիտի ինքն իրեն իրացնի, մենք էլ իրենք, մենք էլ դրա հետ։ Ձեզ ինչու՞ չէ հաջողվեց նոյեմբերի 9-ից հետո հեռացնել Նիկոլ Փաշինյանին, շատերը մեղադրում են ընդդիմությունը մեղադրում է ժողովրդին, որ լայն համախմբում տեղի չունեցավ, ո՞ն էր պատճառը։ Ես եմ մեղավոր, ասում են նաև դրսի ուժերը պահեցին Փաշինյանին, ամեն ինչը, բոլոր գործոնները, ես եմ մեղավոր, որ ինքը չունեցավ այդ հատկանիշները, որ ինքն իրեն ինքը չինքնահերացավ։ Չէ, կուզեմ ասել, դու մեղավոր եք պնդրում կամ պատասխանադու, ինքն է գլխավոր պատասխանալու, որ ինքը չունեցավ այդ հատկանիշները, որ ինքնահերանա, բայց մնացածը հետո
Բիդի չիմ աստան, բիդի չիմ աստան, բիդի չիմ աստան, եթե մեկ այլ վատ բան տեղի ունենա Հայաստանի կամ Արցախի հետ, նոր ընտրությունները դու կարծում ես, որ կրկին սխալ կլինի։ Լա, հիմա, մենք ուրիշ բանի մասին ենք խոսում, բայց հիմա գուզեք, այս վիճակում եթե ու բիդիս ակ կնարգեն։ Հիմա դուք առաջարկում եք, օրինակ տարբեր ուժերից միավորվեն և երկիրը զարգացնեն, ճիշտ է, տարբեր ուժերից, տարբեր քաղաքական, բայց տարբեր քաղաքական ուժեր տարբեր դավանանքներ ունեն և տարբեր կերպ են մտածում։ Ես ասում եմ, այս վիճակում ընդրությունների մասին խոսելը սխալ է, մենք այս անդունդից պիտի դուրս գանք, բայց եթե երկիրը գայունացնելուց հետո ամիսներ անց, դարի անց, եթե պիտի նորից ընդրություն լինի, իհարկե ընդրությունների մասին խոսենք և այն ժամանակ մտածենք, թե որն է բանաձևը, որ որևէ նախկին պաշտոն, նախկին ղեկավար, այդ թվում նաև քաղաքացի Փաշինյանը չմասնակցի, նոր լուծումներ լինեն, օրինակի համար, կամ եթե պիտի բոլորը մասնակցեն և նույն դեղաբդույդի մեջ մտնենք, չգիտեմ, կամ եթե Փաշինյանը ուզում է ինձ հետ մրցակցի, այդպես, բայց ես կարծում եմ, որ բոլոր ղեկավարները պիտի ինքնապաշարգանեն հանուն Հայաստանի, բայց մինչ այդ մենք այդ հատկանիշները չենք տեսնում այդ մարդկանցից. Ընտանիքը ոնց որ զորակցում է, երեխաների մասին բարոյախոսությունները չեն գործում, ոնց որ գործընկերները մտնում են այդ խաղի մեջ, ոչ կարվաճար, ոչ սանասար, ոչ ագնա, ոչ գորիս գապան, վաղը մի սորը պիտի պաշտոնականացնեն, ինչ որ վերցրել են ադրբեջանցիները հետո հերթով մեր մարզերով, հետո որն է վերջը, հետո ամեն պիտի մենք արհազանքենք, մենք մեզ պիտի գրգնենք, դուք պիտի գրեք, անդունների մասին պիտի խոսենք և հետո մեր սերունդը, մեր ծերունդը ինքներեն ինչ պիտի ներկայացնի հաջորդին։ Պարոն Հովանեսյան, տեսեք, ընդդիմադիր ուժերը առանձին-առանձին բոլորը կոչ են անում համախմբել, դիմադրության շարժումն էլ, եկ հրապարակներ, համախմբման կոչ արեց, հետո ասեց մեր օրակարգով գնում ենք ազգային ժողով, դուք առանձին գալիս եք հրապարակ, հավաքում եք լրատվամիջոցներին, ձեր ասելիք հասում եք ճանապարհում, ընդդիմադիր զանգվածին համախմբման համար դուք կոնկրետ ինչ քայլեր եք անում, օրինակ ժամանակին դուք տարաձայնություններ մի կողմ դնելով Օսկանյան, Սեյրան Օհանյանի հետ օրոդաշինքը կազմեցիք, կամ նախընտրական քարոզարշավին մտնում էիք տնետում, բարևում, հացի փռերով, Վարսավիրանոցներ, հիմա դուք մտադիր չեք թեկուզ լրատվամիջոցների ուղեկցությամբ տնետում, եթե պետք է բերել ընդդիմադիր զանգվածին դուք։ Պետք է մտածել, պետք է մտածել այն բանը, որ միացնում են, ներգադրությամբ ինչ է խանգարում, մարդիկ հեղինակազրկում են, բախարագում են Հայաստանակենտրոն քաղաքականությունը, մարդիկ ինչ են գցում, այս ռուսա մետ, ամերիկա մետ մոտեցումները, որ բնավ գապ չունեն Հայաստանահիմն, Հայաստանահիմ, Հայաստանակենտրոն քաղաքականության հետ. Հայաստանը պիտի գտնի իր կենտրոնը, թե մեր շահը պիտի առաջադար լինի և ցավոք սրդի մեր որոշ վերլուծապաններ, մեր որոշ գործիչներ, ամեն ինչը գաբում եմ այս կամ այն ուղության հետ, ամեն մեկը մեր պետական դան վրա, այսին դեղ ունի, մեր կողքի վրա դեղ ունեն, գուզեմ ասել, որ մենք վարժված ենք այս կամ այն քաղաքական կենտրոնի հետ մեր հույսերը, մեր շահերը գաբել, բայց մենք պիտի կարողանանք Երևանի հետ, պաշտոնական Երևանի, Հայաստանի Հանրապետության շահի հետ գաբել մեր մոտեցումները, ում շահը համընկնի մեր շահի հետ, կենսական շահի հետ, այդպես պիտի մոտենանք և ցավոք սրդի դրա համար նաև
դժվարանում է նաև համահավաքել ընդդիմության կամ հասարակության զգալի մասը։ Իսկ ինչ վերաբերում է նաև մեթոդապանության, որոշ բաներ, որ ստեղծագործաբար մենք մտցնում ենք պայքարի մեջ, ուրիշները վերցնում են, ընդօրինակում են, իմիտացիա են անում, և ժամանակի ընթացքում դա նաև հեղինակազրկվում է, այնքան է դարբեր Ինչ գործընկերու ասած մենը, պա եթե ես ճիշտ հասկացա, պարոն Ավանյան, որ բոլորը համախմբան կոչ են անում, բայց ամեն մեկը առանձին է գործում։ Դուք առանձին եք ասելիս եք տալիս, ընկեր իշխան այնտեղ երևի այդ փոքր առանձին նստած ուրջախում է, մյուսը ուրիշ։ Ես որքան հաճախ եմ խոսում և ում հետ խոսում, այսինքն դարբեր։ Դուք հասկանալ բոլորը Հակելյանի հետ է կորը խոսում եք ու երկու օր չէ, բայց վերջին շրջանում։ Օրինակ ընդդիմադիր առաջնորդն Իշխան Սաղաթելյանը։ Չէ, այսինքն եթե ուզում ես իմ խոսակցությունների բանը read out the brief upon распечатки։ Չէ, օրինակի համար ես լավ չեմ ճանաչում պարոն Սաղաթելյանին, բայց այդ հավաքների ժամանակ ես մի քանի անգամ մոտեցա ղեկավարությանը և ասացի, որ պայքարի մեջ գտնվող գործընկերներին պիտի աջակցենք, պիտի քննադատենք, բայց եթե մոտեցումների, մեթոդապանության, որոշումների կայացման, գարկախոսների, հարթակի վերաբերյալ դուք կարծիք կամ խորհուրդ ուզում եք, ես պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանել։ Մենք օրինակ ձեր չտեսանք ընդդիմության այդ առաջնորդների կողք կանգնած հարթակին, ելույթ ունենալիս կամ ակտիվ մասնակցելիս։ Դա պիտի իրենց հարցնեք, ինչու այդպես չէ։ Ոչ, ես քանի անգամ ներկայ եմ եղել ժողովրդի մոտ, զոհված հերոս զինվորների ծնողների մոտ, թե ինչու հարթակի վրա չեմ եղել, կարող եք իրենց հարցնել։ Տարաձայնությունը որը պետք է լինել ընդդիմության մեջ, պարոն Ավանյան, եթե նպատակը նույնն է, օրակարգը նույնն է, այսինքն այս ոնց են ասում, այս ապիկար, կապիտուլյանտ և դավաճան իշխանությունից ազատվելը օր առաջ, հիմա եթե բոլորիս նպատակը դա է, այսպես ենք, հա, ձևակերպում, որը ի՞նչն է խնդիրը, որ բոլորը իրար կողք չեն տանում։ Դա ոմանք այլ շահ են սպասում։ Չէ, գուզեմ ասել, չէ, դա դևական պայքար է և այդ պայքարը շարունակվում է։ Այդ պայքարը շարունակվում է։ Դվյալ հարցը այնքան լուրջ չէ, որ այդ հարցազրույցից անթիվ անգամներ շատ լուրջ է, այս ձևով շարունակելը չի լուծել։ Որովհետև ամեն մեկը մի անուն կպցնում է ընդդիմադիր լիդերներին, մեկը ձեզ չի սիրում, չգիտեմ ինչ առանձնացնել, ես անուն չեմ կպցնում, մեկը դաշնակցությանը, մեկը հանրապետականին։ Մենք օգտագործական միջոցներով ինչով կարող ենք օգնել այդ համախմբման, օրինակ դուք ունեք լուծում, մենք պատրաստ ենք լուսաբանել, գնալ, դուք անում եք ձեր գործ, դուք ձեր գործը անում եք, հիմա ես իմ մոտեցումները ներկայացրեցի, շնորհակալություն, որ եկաք մի օրվա այսպես հրավերով եկաք, ես շնորհակալ եմ, հիմա ընդդիմադիր այլ հոսանքներ իրենց մոտեցումները կներկայացնեն և կտեսնենք, թե ինչ կլինի, բայց ասում եմ, որ դիմացը դասական, քաղաքական վիճակ և ուժ չէ, դիմացը ոչ ստանդարտ ինքն իրենով դարված իր նախորդների դեմ պայքարած, բայց իրենց ամենավատ գործերը և վատ արատները վերցրած և բազմապատկած մարդ է, ում ընտանիքը և ում գործընկերները պատրաստ չեն դիմադրել և ան բանական վախ կա։ Ես չեմ վախենում քաղաքացի Փաշինյանից, բայց իր ընտանիքը, իր գուսակիցները, պատկան մարմինները, ովքեր վաղը մյուս օրը նույնպես պիտի պատասխանատվություն և մեկսակսություն գրեն, պետք է այդ անբանական վախը հաղթահարեն, ինքն իր նկատմամբ այդ վախը պիտի հաղթահարի։
լիազորությունը, իշխանությունը վայր դնելու սեփական վախը պիտի հաղթահարի։ Ֆիզիկական վախ է դա իր ռազմական ապստամբության։ Նախ իր սեփական վախը, սեփական լիազորությունը վայր դնելու նկատմամբ այդ վախը պետք է հաղթահարի։ Հայաստանի իշխանություններն ի վերջո դավաճան իշխանություններ են, թե անկարող իշխանություններ են։ Որտեւ ընդդիմությունն ասում է նման դեպքերում, ասում է գնացել Նայեք, ես մարդիրներ, ես դուք գիտեք, որ ես մարդիր եմ, ազգական քիչ եմ օգտագործում, բայց մի բան կարող եմ ասել, որ ինքը հայրենադրուժ է, և ինքը դրժել է իր սահմանադրական երդումը դարասկային ամբողջականության, ինքնիշխանության, քաղաքացիների կյանքն ու անվտանգությունը ապահովելու վերաբերյալ, և դրա համար ինքը պետք է ունենա այդ հատկանիշները ինքն իրեն հերացնելու, այդ խցանը, ինքնախցանը հերացնելու համար, և դրանից հետո այդ ձեր հարցի պատասխանը ես չեմ, որ ինքը պետք է դա, և հետո մնացածը պետք է դան։ Պարոն Հովանեսյան, ի վերջո ձեզ պաշտոնապես տեղեկացրեցին, ինչու է ձեր մուտքը Արցախ հարցել, բայց Արցախ նախարարությունից անվտանգության ծառայությունից։ Ես կարծում եմ, թե մի քանի լրագրող հարցում կատարել են, ոչ մի դեղից պատասխան չկա, թե ինչ է պատճառը, մինչև հիմա որևէ պատճառաբանություն չի դրվել, ամեն մեկը Բաքվի վրա է գցում, մեկը ասում է Երևան, շատերը Ռուսներն են, չէ՞, արգելող եղել, հենց անձամբ Ռուսներն են ձեռք դրել, թե այ սահմանապահները։ Չէ, այնտեղ հայ սահմանապահ չկա, այնտեղ սահմանապահ ցույց է տվել իմ նկարինգից արգելքը, գեներալ Վոլկովի անունով, չէ, հետո Արցախի ղեկավարները, այսինքն արտգործ նախարարը և վետ նախարարը, այսինքն իրենք մտածել են, որ միգուցե Բաքուն է, բայց Բաքուն 30 տարի գիտի, թե իմ մոտեցումները ինչ են, նույն Բաքու գնացել եմ և այնտեղ եմ բարձրացան իմ մոտեցումները, բայց Արցախի Հանրապետության նախագահի խոսնակի ռեպլիկը, որ ինքնիշխան պետության տեսակետի նման չէ, ինձ հիմք է տալիս մտածելու, որ ուրիշ բան է, որ իրենք ավելի բարձր մագարտակով դեղյակ են եղել, կամ ակավան մասնակից, և ակունքը այս շենքից է։ Պարոն Հովանեսյան, մի հարց էլի, առանձին մարդիկ երեք ասացին, որ զորահավաք են հրավիրում և պատրաստ են կազմակերպել Աղավնոյի Բերձորի ներքին Սուսի պաշտպանությունը։ Դուք հնարավոր համարում եք իշխանությունից զատ առանձին ռազմական ուժերի գործողություններն ու այդ ուժերի գործողությունների արդյունքում այդ երեք բնակավայրերի փրկությունը։ Ես հիմք չունեմ պատասխան տալ այդ հարցին, մանավանդ այն բանից հետո, որ հրամանատար այլևս չունեցող Հայաստանը դուրս հանեց իր վերջին զինվորը Արցախի Հանրապետությունից։